Իմ ելույթը նվիրված է ձեզ, պարոն Մանուկյան, ձեր ելույթին է նվիրված։ Նախ երևի պետք է շնորհակալություն հայտնենք, որ պատերազմի օրերին լրատվական դաշտը պետության հետ համագործակցել է, հա՞։ Ես զարմանում եմ, որ դա ինչ որ տենց ներկայացվում է, որ գիտեք ինչ, մեզ շնորհակալություն հայտնեք, որ պատերազմի ժամանակ տենց մենք աշխատել ենք, ինչ ասել եք արել եք, բա ինչ պետք է արի, պետք է պատերազմը, թողեք խոսեմ էլի։ Մամուլի հետ կապված ելույթ եք ունենում, բայց ցենց գրում էի, մտածում էի, ես թուղթը չի հերիքի, թե որքան տեղ կարելիա ձեզ հակադարձել։ Սկսեմ հերուստալիքների հետ կապված։ Երբևից է Հայաստանի Հանրապետությունում այդքան անդիմադիր հերուստալիք չի եղել, որքան կա հիմա։ Դուք երկիր մեդիա հերուստալիքը, երբ որ լիցենզիան ստանում եք, ես չգիտեմ, գիտեք, չգիտեք, թե ինչ դաբրոներով եւ ինչ ձևերով ա եղել։ Հայաստանի Հանրապետությունում ընդդիմադիր գործիչներին հանրային հերոստատեսություն եւ որոշ հերոստատեսություններ կանչելը, երբ որ իդեպ դուք ձեր կուսակցությունը եղել է նաեւ իշխանության մաս, եղել է շատ բարդ բան։ Եղել են ցուցակներ, ում պետք չի եւ չի կարելի բացել։ Հետո մի որոշ ժամանակ անց եղան մարդիկ, որոնք եկան եւ Սերժ Սարգսյանին նոու-հաու առաջարկեցին, ասին եկեք 1-2-ին կանչենք, թող այդ պարը բաց թողնենք, էլի թող գան խոսեն։ Լավ էլի, կարող էս երկրում չենք ապրում։ Հաջորդը, սահմանափակումներ։ Դուք կարող եք ասել, որ օրինակ ամենաժողովրդավար երկրներից, չգիտեմ, ժողովրդավարության բաստիոն իրականում հանդիսացող Անգլիան կամ չգիտեմ Հունաստանը, որ Եվրոպարլամենտը, լրագրողը կարող է մտնել, դուռը բացել կամ պատգամավորին միջանցքում հետապնդել եւ ինչ ուզենա անի, բացառված է, չկա ոչ մի երկրում տես բան։ Այսինքն այն ինչ որ դուք նկարագրում եք, դա աշխարհում գրեթե որևից հետեղ գոյություն չունի։ Մի քիչ ավելի փակ երկրներում նույնիսկ շենքից ներս չեն թողնում լրագրողներին, այսինքն այդ ինչ համեմատական է կանում։ Էլ չեմ ասում, որ հեղափոխությունից հետո խոսքի ազատության կտրուկ աճը վերել է խոսքի ազատությանը այն աստիճանի, որ ոմանք, նորմալ քաղաքացիներ եւ վերլուծաբաններ դա համատում են լկտիության հետ։ Այսինքն որոշ մարդիկ խառնել են խոսքի ազատությունը լկտիության հետ։ Այդ մի հատ ինչ որ պերֆեկտիվի կա, որ այտենց անընդհատ օրինակ եմ իրոք ծիծաղալու վերնագրեր են դնում, որ չգիտեմ ում համար են նախատեսված եւ մեծ դիտումներ կան, բայց հələ մի հատ եկեք նայենք հերթականությունը ընդդիմադիր հերուստալիքների եւ քանակը եւ ըտեղի վերնագրերը։ Եվ վերջի վերջո, պարոն Մանուկյան, երբ որ դուք հանդիսանում եք ազգաբան այդ երկիր մեդիայի լրագրող, դուք չեմ ուզում այդ բառը օգտագործել, բայց այնուամենայնիվ չէիք խորշում վիրավորանքներ հնչեցնել սոցիալական ցանցերում, եւ ձեր օրինակով բազմաթիվ լրագրողներ տարբեր ուղղություններով ամենավերջի վիրավորանքներ, առնվազն դահլիճում ստեղ երկու հոգի հիմականացած, որ նախկին լրագրողա, որը որ վիրավորանքներ է գրել եւ վիրավորանքները սփրել սոցիալական ցանցերում, հետո բան ատելությունը մենք տարածեցինք։ Ձեր ելույթի առոգանությունը իրոք լավն էր, բայց պարոն Մանուկյան, բովանդակության հետ կարող եմ երկար ժամերով վիճել։ Լրագրողների աշխատանքը ազգային ժողովի շենքում համակարգվելու է։ Լրագրողի սահմանափակումները մենակ միջանցքի մի կտորով քայլելով ներկայացնել, որ լրագրողներին սահմանափակում են, ոչ, լրագրողները հնարավորություն են ունենալու ձեր ասած պատգամավորներին մոտենալ, երբ որ իրանք գալիս են շենք, նույն հարցազրույցները անել, բայց կներեք, այո, չեն գնալու, դուռը չեն բացելու, մտնեն պատգամավորի սենյակ, չեն վազելու պատգամավորի հետևից, որտեղ դա անհարգալից վերաբերմունքա թե լրագրողի նկատմամբ, թե պատգամավորի նկատմամբ։ Եվ մենք պետքա, մենք հաճախ խոսում ենք պատգամավորների, քաղաքական գործիչների վարվելակերպի հետ կապված, բայց այսօր միստվար զանգված Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ դժգոհ են լրագրողների աշխատանքից, լրագրողների վարվելաձևից։ Եվ նորից եմ ասում ու առիթ ուզում եմ օգտագործել, դիմեմ բոլոր լրագրողներին, որոնք իրենց լրագրող են համարում, հարգելիներ, ես մի համարեք, որ դուք իրավունք ունեք հասարակական հարթակներում, սոցիալական ցանցերում վիրավորանքներ հնչեցնել պետական պաշտոնյաների, ազգային ժողովի պատգամավորների, հասարակական գործիչների նկատմամբ, եւ հետո զարմանաք, որ իրենք ձեզ օրինակ հարցազրույց չեն տալիս, կամ
փորձում են համակարգել աշխատանքը, որպեսզի դուք միջանցներով չվազեք, այլ լինի կոնկրետ տեղ, որտեղ կմոտենա падգամավորը, կմոտենա իշխանության ներկայացուցիչը եւ հարցազրույց կտա։ Իսկ խոսքի ազատությունից բողոքել են պարագայում, որ այսօր Հայաստանի Հանրապետություն գրեթե ԶԼՄ-ների 80%-ը պատկանում է ընդդիմությանը եւ որևիցե ձևով չի վերահսկվում եւ ամենավատ ձևով նաեւ ձեր լրատվամիջոցները, որը որ դուք աշխատել եք ամենավերջին վիրավորանքներով իրեն թույլ է տալիս աշխատել, ներեցեք, բայց դա չի անցնելու։ Այդ աշխատանքը համակարգվելու է։ Շնորհակալություն։ Որևէ հավելացնելու բան կա։ Համեցեք, պարոն Անդրեաս։ Շնորհակալություն մեծարգով վարչապետ, եթե թույլ կտաք մի հարց ուղեմ առողջապահության նախարարին կապված բացօթյա տարածքներում դիմակներ կրելու հետ կապված, շնորհակալություն հայտնելով կատարված հսկայական աշխատանքի հատկապես պատվաստումներով այսպիսի դրական արդյունքների համար, այդուհանդերձ կուզեի հարցնել, հնարավոր է արդյոք մոտակա ապագայում գոնե բացօթյա տարածքներում դիմակների պարտադիր կրումը արդեն թույլ տալ, որ չլինի։ Շնորհակալություն հարցի համար։ Իհարկե մենք մեր բոլոր սահմանափակող միջոցառումները կիրառում ենք ըստ համաճարակային իրավիճակի եւ շատ ճկուն կերպով դրանք անընդհատ փոփոխում ենք, անհարկի չծանրաբեռնելով մեր քաղաքացիներին, բայց նաեւ մենք բոլորս տեսնում ենք, որ այդ միջոցառումները տալիս են ուղիղ էֆեկտ եւ մենք ունենում ենք թվերի նվազում եւ միանշանակ մեր այս դրական տենդենսը պահպանվելու եւ բարելավելու պարագայում մենք միշտ ուրեմն մեր քաղաքականությունը ըստ այդտոն փոփոխում ենք։ Բայց հիմա ձմեռ է գալիս եւ մարդկանց դեմքը դիմակով ավելի բան կլինի, պաշտպանված կլինի, Երևանի եւ Հայաստանի շատ տարածաշրջանների այն կտրող ցրտին դիմակով շատ ավելի հեշտ կլինի շնչել, քան առանց դիմակի, այնպես որ գարնանայք դրա մասին մտածենք, չէ կատակ եմ անում, բայց պետքա իհարկե ըստ իրավիճակի պետքա կողմնորոշվել։ Այլ դիտարկումներ, հարցեր համեցեք, պարոն։ Շնորհակալություն մեծարգով վարչապետ, ես կներեք, որ ուղղակի միջամտում եմ կամ խառնում եմ, գտնում եմ, որ սա բոլոր դեպքերում պահելը ճիշտ է, հավատացեք, առօրյա կյանքում էլ է պետք լինելու, թող սենց լինենք, պետք չի, որ թուլացնեն, որովհետև դուք չենք իմանում մուտացիան ուր կգնա։ Ես նաև հետևում եմ միջազգային պրակտիկային, բոլորի մոտ, բոլոր երկրներում, բոլոր եկինեն եզրակացության, որ դիմակը ամենաարդյունավետ ձևն է։ Թող մենք էլ մեր առօրյա կյանքում սովորենք, որ սա շատ ավելի լավ է, առավել ևս, երբ որ հասարակական տրանսպորտից են օգտվում, սա երբ որ հանել դնելն էլ է, ինքը պրոբլեմը առաջացնում։ Եվ մի հանգամանքի վրա, պարոն վարչապետ, որտեղ մի ձեռք բերում կա, ես Տիկին Ամանեսյանին խնդրեմ, որ դրա մասին շատ խոսի։